Ինձ հետ լինի, թե առանց ինձ, իմ բալիկս կմեծանաս։ Իմ օգնությամբ, թե առանց ինձ, դու երբևէ կհասկանաս, թե ոնց պիտի ապրել կյանքում, թե ոնց պիտի նայել կյանքին, թե աշխարհում ինչն է էժան, թե աշխարհում ինչն է անգին։ Ինքս էլ խրատ կարդացողին ոչ հարգում եմ, ոչ հանդուրժում։ Տափակ, թե սուտ քարոզներից ինքս էլ եմ միշտ տղաս խորշում։ Ու թե հիմա, իմ բալիկս, ես քո գլխին ճառ եմ կարդում, ապա միայն նրա համար, որ շատ հաճախ կյանքում մարդու, եթե իր մեծ դերը ունի ժամանակը, ինքը դարը, բայց և այնպես քիչ չի ազդում նաև ընտրած ճանապարհը։ Գուցե քեզ հետ նույնը լինի, որ պատել է հաճախ ինձ հետ։ Հաճախ շուրջս աչք ածելով այն մարդկանց եմ ես նախանձել, որոնց կյանքը հեշտ է անցնում։ Ասես կյանք չէ, այլ խճուղի, անխոչընդոտ ու անարգելք, կանոնի պես հարթ ու ուղիղ։ Դպրոց, հետո ինչ-որ մի բուհ, մի ազդեցիկ զանգահարող, երբ տաք տեղն է ապահովված։ Այսպես ապրել դու չես կարող։ Չէի ուզենա, որ քո կյանքը հարթ խճուղու նման լիներ։ Դու մի քայլիր ասֆալտ ճամփով, գերադասիր ճամփա շինել։ Դու սիրո հետ միշտ հաշտ եղիր, բայց խույս մի տա տառապանքից։ Այն մաքրում է աչքը փոշուց, այն մաքրում է հոգին ժանգից։ Տառապանքից չեն մեռնում, չէ, այլ ավելի են պնդանում։ Ապաքինված սիրտը հետո գալիք ցավը հեշտ է տանում։ Մի տրտնջա, հայրդ երբեք չէր հանդուրժում նվացողին։ Շատ ավելի լավ է, տղաս, դառն արցունքով աչքդ ցողիր, բայց քո ճամփան շարունակիր, թող որ լինի նա քարքարոտ։ Բայց քո հոգում եթե լինի բարու, լավի, սիրո կարոտ, դու չես հոգնի, դու կքայլես, կբարձրանաս դու սարն ի վեր, դրա համար ոգի է պետք, դրա համար պետք չեն թևեր։ Ազնիվ եղիր ամեն ինչում, ո՞վ է կյանքում սովից մեռել, ճշտի համար աքսոր չկա, ստի հանդեպ ինչու լռել, իսկ մեր շուրջը դեռ կան մարդիկ, երբ որ պետք է մեջք են ծռում, երբ որ պետք է հռհռում են, պետք է ժպտում, պետք է լսում, պետք է իրենց մատն են տնկում։ Դու մի եղիր կյանքում տհաս, դու հասկացիր ինձ այս գլխիս, մի մոռացիր երբեք, տղաս, ազնվությունն այն է միայն, որ չի փոխվում, ոնց էլ շուռ տաս։ Նա մի ճերմակ երես ունի, ոչ թե յոթ-ութ գունեղ աստառ։ Դու հիշում ես, ձախորդ օրեր կու գան կերթան։ Մի տրտնջա, եթե լավից ետ ես ընկել, ինքդ ասիր, մի տրտնջա։ Բայց և կյանքը գրքի նման դու մի կարդա, գրքի նման քեզնից հեռու, ինչ-որ օտար մարդկանց մասին, հպարտ եղիր, բայց ոչ գոռոզ։ Դատարկ մարդն է գոռոզանում, հայրդ խելոք ու տխմարին դրանով էր զանազանվում, հորդ նման հպարտ զգա, որ ոչ մեկի տուն չես քանդել, ոչ մի ազնիվ միտք չես կտրել, ոչ մի ազնիվ խոսք չես բանտել, որ շիտակ ես քայլել կյանքում։ Եվ լռել ես, եթե հաճախ, ապա միայն նրա համար, որ առուտուրը մանրածախ, հաճախ զիզի-բիզի զանգուլակ է նետել շուկա, իսկ դու զուրկ ես զիզի-բիզուց, կեղծ դրամ էլ մոտդ չկա, դու փոքր ես դեռ, դեռ չգիտես, թե ոնց պիտի կյանքին նայել, դու փոքր ես դեռ, երբ մեծանաս, դառնաս արդեն հասուն ջահել, խորհուրդները իմ հնացած և ավելորդ թվան գուցե, կյանքում թեև էլ չլինեն նման խոցեր, նման բացեր, էհ, տա Աստված, ես էլ ոչինչ չեմ երազում։ Կույրը, տղաս, ինչպես գիտես, միայն երկու աչք է ուզում։ Խորհուրդները իմ թող հնանան, լոկ ծաղիկն է այդպես մեռնում, երբ ամռանը ծառի վրա հասուն բերք է արդեն դառնում։ Հանուն գալիք վառ խարույկի, ես պատրաստ եմ այսօր ծխալ, հանուն վաղվա ճշմարտության, թող որ այսօր լինեմ սխալ, լինեմ սխալ։